Թուրքիո մեջ կա եզագիտերտմը, որ գաբրի ավելի քան 100 տարիներ է ի վեր, անխափան հրադարակվելու իրավացի հբարդությունն ու ուրախությունը։ Ժամանակ օրաթերթի այս դիտողսը եզագի է նաև հայ մամլու աշխարհներս։ Հայալեզու բարբերականը գանտրատարնա արևմուտքի, Թուրքիո, Հայաստանի քաղաքական անցուդարձերուն, հայկական եկեղեցվո, Թբրոցին, Սպիրկի գանքին։ Զանազան անգարելիություններով և դժվարություններով համեստ պայմաններով անցան այս 100 տարիները, որու միջոցին ժամանակի հարգին տակ բաշնոնավարեցին բազմաթիվ գին կրողներ, լրակրողուհիներ, քրաշարներ. Զաբել Եսայան, Զաբել Ասադուր, Զարուհի Կալեմքարյան, Հայգանուշ Մարկ, Նևրիկ Սեբուհյան, Լիլի Քոչ, Վերջին Դոշեմեջյան, Ադրինե Դադրյան, Քրաշար Արմենուհի և Փազում ուրիշներ ծառայեցին ժամանակին։ Թերթի առաջին համարի առաջին էջին վրա գա Զաբել Եսայանի ստորագրությունը։ Այս հույլի մեջ գա մեկը, որ լուր անշշուկ 30 տարիներ է ի վեր գշարունակե իր նպաստը երիտասարդներուն հետ։ Զնյալ Էբե օղլու, Իկադի քյուղ, Բոլիս, 1951 թվականին, որբես թուստրը Դիկրան Անժել Էբե օղլու ամոլին։ Հայրը Դիկրան Էբե օղլու, Անտրանիկ Զավագներ, Անկարա Քեսկինեն, Բոլիս քաղտա ձնդանիքիմը։ Մայրը Անժել Սրապյան, ադապազերեն Բոլիս եկա ձնդանիքիմը աղջիկներ։ Որբես ձնդանիքին երրորդ ծավագը աշխարհ եկած էր Նադյա, որում մանկությունը անցավ իր ձնած Կադի քյուղին մեջ։ Կադի քյուղը այդ ավելի քյուղական մտնորդը լալում, այն հայրերը, որոնք դիմացի եվրոպական ապին վրա աշխատանքում էին, իր իքնաթեմերում մայրերը զավակներով երթային հայրիկները դիմավորելու։ Երբ թբրոցական դարիքը եկավ, ձնող կզին կուղարգեց թաղի անարատ հղություն վարժարանը, զոր ավարտեց 1958-ին։ Աշտան արատրությունն ալինձ է համարումի շատ ավոր շատակներ իրան ադուկտեղը բայման։ Անուներ բնակի շելի զոր ենք նախագրտարանին Նախագրտարանին անշուշտ մեզի համար միշտ դիվար եղած է Քուրսողով են, կամ Օրյորդանին, Օրյորդի Մապարսավյանը, անշուշտ Վարդապետը, որ միշտ ընդանեկան աշխատմոտ հարաբերություն ունեցած ենք Վարդապետին հետ։ Միջնագարքի դարիներուն հաջախեց նույն թաղի Արամյան Ունջյան վարժարանը, ուր գեշրջանավարտ եղավ 1964-ին։ Արամյանի մեջ անշուշտ մի քիչ անարագությունները սկսած էին։ Կարո Ալեփյանը շատ տեզել, շատ կսիրելի։ Հանալ առասարակ երտա դինարանության գկանկատեր։ Անդամակցա ձեր Կադի քյուղի մեջը ստեղծված 100 մանգանց երջախումբին, որու վարիչներ երախտաշատ անումը Պետրոս Քամչյան։ Լիսեի դարիներուն սկսած էր ամեն օր դեղափոխվիլ քաղաքի երկու ափերում միջև, քանի որ գաշագերդել Եսայան վարժարանին, ամորանալի անունիմը, Հերմինե Քալուստյանի դնորենության փայլուն դարիներուն։ Եսայանը դարբեր հարկ մնեք, իդեք սեր դվող, աշագերդը վարժարանին գավող, սանուրցին գավող, դարբեր հարկ մնե Եսայանը։ Եվ ես մինչև հիմա, երբ որ նույնիսկ փողոցեն թառնամ, այդ ուրախությունը դիսկամ, որ Եսայանին շեմեմ միգանցնի, այդ կան գապված եք մեր վարժարանին, իսեմ ես կուրսան փոլոր Եսայանցին է նման են։ Երիտասարդական դարիներուն Եսայան վարժարանի դասընկերուհիներուն հետ կազմած էր երաժշտական խումբը, որուն մենեկչուհին էր։ Քանի անգամներ գիշերային համայնքային ձեռնարկներում էլ մասնակցած ենք աղջկան օրկեստրայով, բայց մի քանիներ բակաս էր մեր մեջ, մեկ հատ Կուկար Նոթրդան դեսյոն են մեր ընկերները մեկը, որպեսի ամբողջացին է մեզի գիտարի բակասմանի ուղել, ներկա Դիգին Սատենիկը տաշնակի վրա էր։ Դիգին Սատենիկ նշանը։ Դիգին Սատենիկ նշանը։ Ուրիշ ընկերուհին ունիք Սահակամիս Զորլու անունով, քանի կա Պատերին վրա էր։ Ուրիշ բոլոր անունները ի՞նչ են։ Այո, Անիով Սեփյանը կար, որ այսօր Մարսեյի է, Սահակամիսը արդեն Լոս Անջելես է,
Anin gitari vrayer. Hirtani mech yeluytun etazenk, vorune hachortin kulisim mech krazer varunay vazer, vor lusaokin. Atte vaganun, vor tev gardim Silvi Vartanı tırjer erir hayyalla, zakumun etazenlalı. Եվ ուսածեր, որ եթե Սիլվի Վարդանը դեստեր, բիդի համիչտար այչերը համար։ Նույն դարիներում թադերական ձրակիրներու շրջակը զովալ հանտես գուկար, որբես սիրող տերասան նվիրյալ քորձիչմը, արա գյուրդենի պեմացությամբ։ Էսայան վարժարանի խոր ավանդություններն ու շրջանի դիբար և հեղինակավոր գրթական մշակներու պաղանքով ստեղծված մթնոլորտը խոր աստեցություն կործազե իր վրան, ներշնչելով զինքը ու փնորոշելով իր գազմավորման ընթացքը։ Լիսեն ավարդել է ետ հաջախեց Շիշլիի դնդեսական և արևդրական գիտություններու ակադեմիան, որը ընթացքը զանազան պատճառներով թողուց կիսավարդ։ 1970-ականներու սկիզբին իրենց հարևան ընտանիքի որդվույն ետ ծանոթութենե կամ թրասնութենե անտին հարաբերությունը մշակած էր արդեն։ Վերջապես 1972 թվականին Նադյա ամուսնացավ Քոչունյան քերթաստանի որդուն Սարգիսի հետ։ Արա և Լիլի Քոչունյան ամոլի գրծեր որդին Վաղամերիկ Մարդրոս ավելի առաջ եղած էր իր նախագրդարանի թասնգերը։ Փախտը այնպես մոփերավ, որ դարիներ վեճ բսակվեցավ իր թասնգերուն երեց եղբոր Սարգիս Քոչունյանի հետ։ Դարի մվեց ծնավ նաև անոնց որդին Արան։ Այս ամուսնությունը Նադյա Քոչունյանի կյանքի մեջ եղավ անգյունաթարցմը։ Փարի համբավով հանդեց Քոչունյան քերթաստանեն ներս անցյալի փայլուն Փարքի շրջաններուն հետ անփախտադելի վիճակ մը գդիրեր, երբ Նադյա Քոչունյան որպես հարս մուտքը կործեր այդ նահավետական ընտանիքը, որու անդամները առհասարակ կաշխել էին ժամանակարտերտին մեջ։ Սիրալի խառնվածքով, ուշագրավ դիտարկումներով և վիճրական նկարագրով, դեղին համեմատալ անզիջով ու համարգեցվածքով Նադյա Քոչունյան ավանդական այս ընտանիքի մեջ աբահովեց իր տեղը։ 72-ին ամուսնացա երբոր, անշուշտ է մտքիս ծայրը չեր անցներ, որ ասակ պամը գլլա, որովհետև արդեն թերթի պազմանտամ ընտանեկան անդամներով շրջաբաթված էր, բայց երբոր տեխնիկ կորձերու փոփոխություններ եղան, ուզեցին, որ մենե անդամը լա խմպակրադան մեջը, այսինքն քոնե մի քիչ կորձը գիտնա եւ այլն, բայց շրջան մներ, որ անշուշտ ամեն մարդ տարիք ուներ եւ ժամանակավ մեկ-մեկ բոլորը գործուն ցուցինք, ուրեմն ատ ասենք բարաբության մեջը կամ գարիկ կար, այս ծեվովը սկսա։ 1975 թվականին, երբ մահացավ Մարդիրոս Քոչունյան, արդեն վերիվայրումները շրջան մը գսկսեր թերթին համար։ Քորձին ամբողջ բերը մնացած էր թերթի հիմնադրի գրծեր որդվում Հարա Քոչունյանի ուսին։ Ժամանակ անցուցած էր փազում ցնցումներ։ Ամեն գորուստով ես մեծ հեվկ ապրած եմ, որ արդյոք ինչպես պիտի լույս տեսնեի ժամանակ։ Ահա այս շրջանին էր, որ քաչապար առանց տադամսելու հանդես եկավ Նադյա Քոչունյան, որ փոխեց ժամանակաօրաթերթին ճակատագիրը։ Հիմա դժվարությունները այն էին, որ հիմա մենք զորօրինակ, երբ որ խմբակրադուն երիտասարդ մգուկա, մենք մեր գիտությունները իրեն փոխանցելու գցանանք, բայց այն ադենա անանք չէր, երբ որ եկանք մեզի փամը փոխանցելու ջիկը չտապեցին, այսինքն մենք չանացինք անոնց մե փաներմը շարունակ արտնությունով խլել։ Աշխատանքի սկսած դարիներում Արա Քոչունյան գշարունակեր որոշել խմբակրության ուղղությունը։ Ենթադրելի էր, որ խմբային արդյունավետ ու ներդաշնակ աշխատանք ապահովելը 100% կարելի չեղավ այդ անցումային շրջանին։ Նորարարությանը շատ բաց չէին պետք էր ասենք, որ այնպես որ թե երբեմն փոքր նորարարությունը մտցնելու անգամ թերթեն ներս վեճեր կունենայինք, որտեղ չէին ունտուներ, իրենց ճիշտ է, իրենք գիտեն, իրենք փորձառություն ունին, այսօրվան
նոր սերունդի մեր նայած աչքով չէին նայեր։ Միշտ, ինչպես ասեմ, կոց շրջանով աբրած էին։ Իրենց կիտած ձևով։ Այս մի քիչ բանալը դժվար էր, դժվար է եղավ։ Թեև երեցներեն ժառանգվածը յուրացուց որպես արժեք, որպես ավանդ, սակայն Նադյա Քոչինյանի ոճը սկսավ թարնալ իսկալի։ Աննախ խմբագրական և վարչական գարգաբաղության մագարտակը բարձրացուց, առավելաբաշտ մոտեցումը որդեգրելով թերթի խնամքին համար, ջոխացուց փոխանցագությունը։ Ընթերցողին հաջելի դարձնել թերթը։ Հիմա հին սերունդը ավելի ըսեմ գհաներ թերթը իր հաջույքին համար։ Այսինքն ժամանակը լույս պիտի տեսնե, որտեղ իրենց ընդանեկան ժառանգությունն է, եւ պիտի լինի փոխանցագությունը առհասարակ իրենց կամքեն գաղյալ։ Ես ասակ չէի ուզեր, որ ես կուզեի, որ ավելի հաջելի լինի ընթերցողին թերթը։ Այլևս ժամանակ օրաթերթը գգրեր իր գնիկը, թրոշմված էր իր հետքով և ուզված իր քրդինքով։ Ներքին խոհանոցային այս երեսակներուն կողքին Նադյա Քոչունյան ստացնեց ժամանակի ներգայացուցչական ամբողջ պատասխանատվությունը։ Չգիտեք, անցերը ալևս հոգնած էին, դարիք ունեին և հոգնած էին։ Ուրեմն թերթին լույսն ծայելը վերջ ալևս գծժվարանային իրենց ծանր գուկար այդպերը, որ համայնքային ծրնարդներու պիտի մասնակցին, ուշքիշերին պիտի քան, պիտի նուսանը գարեն, հաջորդորը նգարակրական պիտի նենաս, բաները իրենց ծանր գուկար ալևս։ Ես երբ որ խմբագրատուն եկա, այսինքն քրեթե ոչ մեկ ծրնարգեներ ժամանակը ներկա էր։ Թերթը արդատրելու ժամանակ միշտ մեծ կարևորություն գնձայեր նոր սերունդին ուղղյալ հրադարագություններուն հատուկ էջերուն նկատմամբ։ Այսինքն ինձմով գրնամսել, որ բավական նոր սերունդ եկավ ժամանակներս, այսօր բոլոր աշխատակազմը գրնամսել, որ երիտասարդ է, հին սերունդը շատ անց չմնաց, երիտասարդներ են և միշտ հաջույքով ընդունեցինք իրենք, ես իմ հաշվույս այդպես կհուսամ, ուզեցի սիրցնել ժամանակի երթիկը ամենը գող երիտասարդին, և կհուսամ, որ ես ադպան չեմ սիրել ինքնակովությունը, բայց ես գիտեմ, որ ադոր մեջը հաջողեցա։ Այս բացառիկ նախանցախնդրությունը նաև զինքը բնական անդամը գտարցնել երիտասարդներու մոտ հայախոսությունը խրախուսելու ուղյալ ցերնակներուն։ Իրերը հաջորդ տարիներու ընթացքին մաս կազմած է բազմադասյակ ցերնակներու թադագազմերուն կամ գազմագերբիչ խումբերուն, անդամակցած է նաև Շարկ Մհոպելյաններուն գարգատիր հանցնախումբերուն։ Նադյա Քոչունյան մեծ գադարելաբաշտ մը լալով անթերց իր ամբողջ կյանքին ընթացքին միշտ մնացած է աշակերտ։ Եղած են շրջաններ, երբ իր գիտելիքները թարմացնելու գադարելակորձելու համար առազ է հասել։ Պետք է ասենք, որ ամեն մարդ իր ասպարեզենն էր, պես կե ինքզինքը վերանորոգե, ժամանակին քայլ հարմարցնե։ Ուրեմն ինձ հայերենի տասեր դվավ հոգելույս Քարեկին Բադիար Կազանջյանը, ապա նախկին Իստանբուլի հայ ուսուցչուհի, ապա Փարիզապնակ ուսուցչուհի Սեմհան ինքը վերջանալուն էր, Վիգինսոնա Ավետիսյան Մամջյանը, իրենց մեջ շատ օգտված եմ, իրենք ինձ շատ օգտակար եղան։ Բացի այս տասնտացքներեն, ասեմ, իմ այսօրվան ժամանակի մեջ միակ քաչալերան կսեղած է դժվարին օրերուն պարոն Վարուժան Քեսայանը։ Գուկար միշտ անշուշտ ծախորդություններ գլար, ես վհադաց գլայի երբեմն, գսեր, որ դիգին Նադյա պիտի ուղղա, պիտի հաջողիս, գսեր միշտ, դիգա միշտ քաչալերան կեղած է, այսինքն երեքին աս շատ բան կբարդիմ։ Որպես հատկանշական ու շոշոպելի արդյունք իր ձավալած հսկայական կորձունե ուտյանաչողության, իր վայելած համագրանքին ու ժողովրդականության, Նադյա Քոչունյան վերջին երկու պատրիարքական ընտրություններում ընտրվեցավ ազգային պատգամավոր կատեգորիա։ 1990 թվականին, որ եղա, արդեն բոսո պատրիարքական աթոռին պատմության մեջը բնավ գին պատգամավոր չէր եղած, այսինքն առաջինն է, որ
եղա ատտվականին երկու դիգիմներով եւս աչիրչանին ադան հեղափոխություն ունեցին Խիտ աշխատանքի պայմաններով անցեց անշարունակեց հավատարիմ մնալ նաեւ իր մարդկային առաքինություններին եղավ ընտանեկան դիբար մայրը եղավ վստահելի կորձագից լավ ընկեր սիրված բարեկամ մարդասեր բոլորին օգնող հասնող Մինչև այսօր գբահե ցանկի զանազան հանքրվաններում մշակած կամ հաստատած հարաբերությունները։ Կանոնավոր գապ կբահե նույնիսկ հերավոր բարեկամների հետ։ Ան եղավ մեծ արհեստավայժմը, երբեք չշփոթելով իր կորզնո ընկերային ցանկը։ Եղավ նվիրումի եւ ցանկի ģերբարմը։ Հարիրամյակը ինձ մեծ ուրախություն պատճառել բաճարելու գողքին գրնամուսել որ մեծ ուսումալ գաճարի որտեղ լուսաօքի լիլիկոչ միշտ իմ ամուսնության օրես ասացել որ արդյոք հայրամյակը պիտի կարենակ տեսնել աս մեծ պապակու նրան շուտ երբեմն ծերնարդերու ընթացքին ուզում նախարում վիճակ կլա հոգե վիճակս մի քիչ կխանգարվի բայց Մեզի համար թանկագին ժառանգ մնի։ Փամը, որուն ամեն օր պետք է հոգածություն ցույց տաք։ Ամեն օր պետք է նորություն մտաք։ Ամեն օր պետք է շունչ տաք։ Եվ անշուշտ ադիգացեզի գուտա արավել աշխորժություն։ Ժամանակը, ժամանակին հետ ըլլալը, ժամանակը սիրելը դարբեր բան է։ Ինչպես մեր երտիկին դակ ամեն մարդ ես վստահ եմ նույն սկացումով գնայի որտեղ մենք ես այնպես կհուսամ որ վերջին դարիներուն ծերծը թե սիրեցի եւ թե սիրծուցի ես այդ զգացումը ունիմ եւ չեմ հուսալ կխաբվի Իլուրոմ այս փոլորին Հայ մամուլին համար փերած իր շուրջ 30-ամյա ծառայության զուգահեռ ժամանակ օրաթերթի հիմնարկության 100 ամյակի հոբելենական շրջանին նորին Սուրբ Օձուկյուն Դերդեր Քարեկին երկրորդ ծայրակույն պատրիարք եւ ամենայն հայոց սրբազնակույն վեհապար գաթողիկոսը Նադիա Քոչունյանին շնորեց հայրաբեդական սրբադար գոնթակ եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Սուրբ Սահակ Սուրբ Մեսրոպ շքանշանը իր 30-ամյա կորձունեության ընթացքին Նադիա Քոչունյան մերտ եղավ քրաշար գամեչատրով, մերտ սրփակվիչ կամ լուսանգարիչ, մերտ ծրվիչ կամ փերնագիր, երբեմն ալհաշվաբա։ Այս բոլորին հանրակումարը այն է որ Նադիա Քոչունյան եղավ ժամանակ օրաթերթի բահաբան ըրեշտակը։ Նադիա Քոչունյան հերոսն է ժամանակի քարակարծիքի։